Ինչպես մենք գնահատում ենք սիրտանոթային համակարգի համար չափավոր ծանրաբեռնվածության տանելիությունը, այդպես էլ համեմատում ենք սեռական կյանքի։ Ուրեմն միջին տանելիությունը այսպես է գնահատվում, եթե մարդը առանց ցավի, առանց գանգատի կարող է քայլել 500 մետր եւ բարձրանալ 2 հարկ։ Թեթև, ուրեմն թեթև վիճակը, ֆունկցիոնալ դասը, առաջին թեթև, դա նա է, երբ որ 500 մետրից ավել եւ իհարկե 2 հարկից ավել, առանց հևոցի, առանց ցավի, առանց սրտային գանգատի մարդը կարող է բարձրանալ։ Եւ ծանրը, երբ որ 500-ից պակաս եւ 1 հարկից պակաս, կամ 100 մետր կարող է գնալ եւ 1 հարկ չի կարողանում բարձրանալ։ Բնականաբար երրորդ աստիճանի ժամանակ մենք չենք թույլ տալիս բացարձակ սեռական կյանքի ակտիվություն, կարելի է ընտրել այլընտրանքային սեռական բավարարվելու միջոցներ, բայց ոչ ակտիվ սեռական կյանք։